Մեր պահանջն է, որ Հայաստանի միջազգային ջանաչման սպառազներից ադրբեջանական զորքերը դուրս բերվեն։ Երբ են տեղակայվելու ԵՄ-ի դիտորդները։ Եկեք այս մշակույթին վերջնանք, էլի, եթե ես խոսք ունենամ ասելու, կգամ եւ կմեկնաբանեմ։ Հիմա ես անցնում եմ փողը։ Աշակյան, իշխանության ներկայացուցիչները երբեք չեն կարողանա։ Երբեք չի նայում։ Պարոն Աշակյան, իսկ բարեն կամ ես եկել այստեղ եւ հարց։ Հիմա սպասում ա, չէ՞։ Իսկ հայտարարության վերաբերյալ ի՞նչ կարող։ Ադրբեջանը կտրվեն։ Ում կողմն է ասում։ Մեկ օրինակ համբարձության են տալու։ Երեկոյան Երեկոյան հարցազրույց է հավաքվածքունք, ուզում եմ դա մեր։ Այսինքն սպասենք, միջով Հայկ Բեկյանը գնա մեկ դիտի։